Երևանը իր վարչական սահմաններով հարում է Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Արարատի, Արմավիրի և Կոտայքի մարզերին։ Մայրաքաղաք այցելող մեր հայրենակիցների ու օտարերկրացիների առաջին տպավորությունը Երևանի մասին ձևավորվում է քաղաքի մուտքերից, որոնք ըստ էության մեր քաղաքի առաջին այցեքարտն են։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ մայրաքաղաքի համաչափ զարգացման ռազմավարության համատեքստում ի թիվս քաղաքային տնտեսության մի շարք ծրագրերի վերջին 4 տարիներին առանձնակի ուշադրություն է դարձվում նաև Երևանի մուտքերի կանաչապատմանը, գեղարվեստական ձևավորմանն ու բարեկարգմանը։ Կոտայքի մարզից դեպի մայրաքաղաքի Ավան վարչական շրջան տանող շուրջ 1 կիլոմետր երկարությամբ ավտոճանապարհի միջնաշերտը առաջիններից էր, որ բարեկարգվեց, կանաչապատվեց ու Ավան վարչական շրջանի կանաչապատման ձեռնարկության աշխատակիցների ամենօրյա հոգատար խնամքի արդյունքում ունի նման շքեղ ու անկրկնելի տեսք։ Այն զարդարում են թուա, կիպարիս, ակացիա տեսակի ծառերն ու սեզոնային բազմերանգ ծաղիկները։ Երևան քաղաքի հյուսիսային մուտքի վերանորոգման աշխատանքները սկսվել են տարիներ առաջ։ Վերանորոգվել եւ փոխվել են եզրակարերը, շուրջ 2 կիլոմետր կառուցվել է նոր ոռոգման ցանց, տնկվել են 300-ից ավելի ծառեր եւ ամեն տարի 40,000-ից ավելի ծաղկատեսակներ են տնկվում, որոնք ամենօրյա խնամվում են։ Աշխատանքները կատարվում է Ավան վարչական շրջանի կանաչապատման աշխատակիցների կողմից ամենօրյա ռեժիմով եւ ըստ էության այս միջնաշերտը Երևան քաղաքի այցեքարտներից մեկը կան քաղաքապետի հանձնարարական, որտիսի Երևան քաղաքի մուտքերը լինեն բարեկարգ, ինչպես Երևան քաղաքի ներսի կանաչ տարածքները։ Վարան Քեյանը Ավան վարչական շրջանի կանաչապատման ձեռնարկության գործընկերների հետ ամեն օր մասնագիտական աշխատանքներ է կատարում, քաջգիտակցելով դրանց նպատակն ու կարևորությունը։ Խնամվում, հնձվում ու ջրվում են նաև միջնաշերտի ու ճանապարհի երկու կողմերի կանաչ գազանները։ Սա մեր ամենօրյա աշխատանքն է, որպեսզի քաղաք մտող հիմնական մուտքերից մեկն է Ավանի։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի Ավանը բարեկարգ լինի, ու մեր աշխատանքը մենք է կատարում ենք բարեխղճորեն։ Գեղեցիկ ու աչք շոյով միջավայր է նաև Կոտայքի մարզից դեպի Երևանի Դավթաշեն վարչական շրջան տանող ճանապարհի միջնաշերտում։ Երևանցիներին ավելի շատ որպես Եղվարքի խճուղի հայտնի այս փողոցը քաղաքային ծրագրերով հիմնանորոգվել է 2013 թվականին, որից հետո կանաչապատման ու բարեկարգման լայնածավալ աշխատանքներ են նաև իրականացվել։ Ամենօրյա խնամքը այս փողոցի կատարում է Դավթաշեն կանաչապատման կազմակերպության կողմից։ Մինչև այս ամիսը բնականաբար այլ ծաղիկների տեսակներ են տեսակներով են համալրվում, մայիսից հետո այլ ծաղիկներով, գնդաձև ակացիաներով են համալրվել, սոսի տեսակի ծառերով են համալրվել եւ ամենօրյա խնամք է կատարում։ Հենց մուտքերից պետք է պատշաճ ներկայանալ Երևանի հյուրերին եւ երևանցիներին։ Քաղաքապետը պահանջը դրեց, բնականաբար վարչական շրջանները այդ պահանջը պատշաճ կատարողներն են։ Վարչական շրջանների ծաչապնյակը նույնպես պատշաճ կատարում է Արագածոտնի և Կոտայքի մարզերից դեպի Երևան հիմնական մուտքի ձևավորման աշխատանքները։ Ճանապարհի միջնաշերտը 2012 թվականին հիմնանորոգումից հետո այս տեսքն է ստացել։ Փոխվել են նաև եզրակարերը, իսկ ծաչապնյակի կանաչապատման ձեռնարկության աշխատակիցները նորովի են կանաչապատել մինչև Երևանի վարչական սահմանն ընկած շուրջ 4.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհի ամբողջ միջնաշերտը։ Արագընթաց երթևեկելի հատվածում է այն տեղակայված եւ հիմնականում աշխատակիցների անվտանգությունից ելնելով փորձում ենք վաղ առավոտվա ժամերին կամ ուշ երեկոյան ժամերին իրականացնել հիմնական աշխատանքները, քանի որ նաեւ այդ բարեկարգման վերանորոգման աշխատանքների մեջ ներառված են նաեւ այդ նույն 4.5 կիլոմետր երկարությամբ ոռոգման ջրագծի անցկացման աշխատանքները եւ ջրման խնամքի ծաղկապատման, էտման, ձևավորման եւ նաեւ խոթունձի աշխատանքները հիմնականում իրականացվում են բոլոր երկայնքով այդ 4.5 կիլոմետր միջնագազոնը։ Կոտայքի մարզից եւս մեկ մուտք դեպի մայրաքաղաք ունի նաեւ նոր վարչական շրջանը՝ Թևոսյան փողոցի կողմից։ Այն քաղաքի մյուս մուտքերի նման խնամվածությամբ ծառ ու ծաղիկով ձևավորված գեղեցիկ միջնաշերտով նույնպես ակնահաճո է։ Մարզին հարող Երևանի շեմը նույնպես բարեկարգվել է, ամբողջ ճանապարհի երկայնքով ձգող սիզամարգերը կանաչապատվել եւ ծաղկապատվել են, անցկացվել է ոռոգման համակարգ։
մեր կողմից ձեռնարկում է հնարավոր ամենը, որպեսզի Երևան այցելող մեր բոլոր հյուրերը եւ մեր համակարգակացիները լիարժեք վայելեն Երևանի հյուրընկալությունն ու գեղեցկությունը։ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանն էլ ժամանակից է Արմավիրի եւ Արարատի մարզերին։ Բացի այդ, նաեւ օթանավով Հայաստան ժամանողների համար է հանդիսանում Երևանի մուտքն ու ձևավորում է մեր շուրջ 3000-ամյա մայրաքաղաքի մասին առաջին տպավորությունը։ Այստեղ եւս ամեն ինչ կատարվում է բացախնդրորեն, որպեսզի առաջին տպավորությունը լինի իսկապես անմոռանալի։ Ընդ որում, ի տարբերություն մյուս վարչական շրջանների, այստեղ միջնաշերտ չկա, փոխարեն առանձին հատվածներում սկսած Արգավանդ գյուղի խաչմերուկից, որոգման ցանցերով ապահովված գեղեցիկ ձևավորված կանաչ տարածքներ ու ծաղկային գոտիներ են ճանապարհի երկու կողմերից էլ։ Հատկանշենք, որ դեպի Զվարթնոց Արմենիա միջազգային օդանավակայան տանող ճանապարհի երկու կողմերի շինությունները Արարատի եւ Արմավիրի մարզերի վարչական տարածքներում են։ Այդուհանդերձ ծառերի ետման, մակրման, կրապատման աշխատանքները կատարվում են կանաչապատ Մալացիա ՍՊ-ի կողմից։ Իհարկե կան դժվարություններ աշխատանքներում, բայց եթե աշխատանքներն անում են, արվում է մեծ սիրով, այդ դժվարությունները էլ չի երևում։ Ընդհանրացնելով, նշենք, որ ավելի լավ Երևան գաղափարը կյանքի է կոչվում նաև մայրաքաղաքի կոկիկ, գեղեցիկ ու աչք շոյող մուտքերով, ինչը մեկ անգամ եւս փաստենք, որ ամենօրյա քրտնաջան աշխատանքի արդյունք է։ Նաև հավելենք, որ Երևանի հիմնական մուտքերի սանմակրման աշխատանքները պայմանագրային պարտավորությունների համաձայն իրականացնում է Սանիթեք ընկերությունը։